Նախքան 7-ին անցնելը, կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Երևանը սկսեց պատասխանել, ինչի են դրդում Հայաստանին։ Կրակոցները Հայաստանի սահմաններին դարձել են սովորական։ Մոսկվան եւ Բաքուն փորձում են Հայաստանին ստիպել ստորագրել իրենց համար անհրաժեշտ փաստաթղթերը։ Երևանի ստորագրությունը որոշիչ նշանակություն ունի։ Դրա բացակայությունը լիովին զրկում է Լավրովի ծրագրի իմաստը։ Մոսկվան եւ Բաքուն չեն կարողանում ընդունել, որ իրենք անիմաստ վատնել են փամփուշները եւ սպանել հազարավոր մարդկանց։ Արդեն 9 ամիս է եւ Պուտինն ու Ալիևը սպասում են Երևանի որոշմանը։ Նրանք իրենց պլաներն են փոխանցել Հայաստանին։ Ալիևը խաղաղ պայմանագիր նախագիծը, Պուտինը այն քարտեզները, որոնց վրա գծված են Հայաստանի նոր սահմանները։ Որպեսզի Երևանը դրանք ստորագրի, կրակում են Սոտքի, Երասխի, Սև լճի մոտակայքում։ Գերի են վերցնում մառախուղի պատճառով մոլորված հովիվներին եւ զինվորներին։ Երասխում եւ Քաշաթաղում նոեմբերի 9-ից ի վեր առաջին անգամ հայկական կողմը պատասխանեց։ Ըստ պաշտոնական տվյալների թույլ չեն տվել թշնամու աթսների ներթափանցել Հայաստանի օթային տարածք, օգտագործվել է հոպ, իսկ Քաշաթաղում հակառակորդը հաղորդել է սպանված սպայի մասին։ Հայկական կողմը դիմել է ՀԱՊԿ-ին եւ Ռուսաստանին եւ արդեն ստացել է պաշտոնական մերժում։ Դրանից հետո Երևանն իրավունք ունի չլսելու ռուսներին, չկրակելու համար կոչերին։ Հայաստանում ռուսահպատակ փորձագետները այդ կոչերը բացատրում են նրանով, որ Երևանը չպետք է Մոսկվային դնի այնպիսի իրավիճակի մեջ, որ նա ստիպված լինի ուղիղ մարտի մեջ մտնել Ադրբեջանի հետ։ Ռուսները կտրականապես հրաժարվում են օգնել, խորհուրդ են տալիս չկրակել եւ արգելում են դիմել Մաքյան վտանգության խորհուրդ կամ այլ ուժային կենտրոններ։ Այդ կապակցությամբ Երևանն ունի 3 քայլ. հրաժարվել ռուսների հետ դաշինքից, անցնել ինքնապաշտպանության եւ դիմել ՄԱԿ եւ այլ ուժային կենտրոններին։ Այդ պարադիզմը մահացու կդառնա մեր թշնամու համար, որի միակ նպատակն է Հայաստանը պահել ռուսական ձիում։ Բաքվի եւ Մոսկվայի առաջարկած ծրագրերը ոչ մի բառ չեն պարունակում տարածաշրջանի խաղաղ զարգացման, հաղորդակցությունների բացման եւ սահմանների ապաշրջափակման մասին։ Ընդհակառակը, նոեմբերի 9-ի հայտարարություններից հետո փակվեց Վարդենիս Մարտակերտ ճանապարհը։ Առաջարկվող փաստաթղթերը Հայաստանի մասնատված ծրագրից են։ Ռուսաստանը հասկանում է, որ չի կարող պահել Հայաստանը եւ կամա թե ակամա Երևանին դրդում է կայացնել ինքնիշխան որոշումներ։